Պարոն վարչապետ, այսօր Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարեց, որ Հայաստանին եւս 18 միլիոն եվրոյի աջակցություն կտրամադրվի ու դա փաստորեն հունիսից նախատեսված ամբողջ 52 միլիոնի վերջին մասն է լինելու։ Հետաքրքիր է Ռուսաստանից արտահանումների սահմանափակումներից տուժող տնտեսվարողները այս աջակցության ազդեցությունը երբ կզգան ու նաև խոսվում էր արտահանումը խթանելու գործակալություն ստեղծելու սպասելիքների մասին, կլինի այդպիսի գործակալություն, երբ կգործի։ Այդ ազդեցությունը տնտեսվարողները վաղուց են զգում, որովհետև կառավարությունը որոշումներ է կայացրել և բյուջետային հատկացումներ է արել, վարկերի մասով աջակցության ծրագրեր ունենք, կառավարության նիստում այսօր ևս երկու աջակցության ծրագիր ընդունեցինք, չնայած դրանք զեկուցվող հարցեր չէին, այսինքն կառավարությունը չի սպասել Եվրամիության աջակցությանը, կառավարությունը միջոցներ է ձեռնարկել և այդ աջակցությունը արդեն իրականացվում է և բազմաթիվ ծրագրեր իրականացվել են։ Արտահանման աջակցության գործակալության ձևավորման պրոցեսը ընթացքի մեջ է, առաջիկայում կձևավորվի։